շարժումը, կուսակցությունը կազմակերպել է այսօր երթ Ծիծեռնակաբերդ հուշահամալիր։ Պաստառների վրա տեսեք, երեք լեզվով գրված են, որ մենք թույլ չենք տա 1.5 միլիոն հայի հիշատակը վաճառի այս իշխանությունը, թույլ չենք տա Հայաստանի թրքացում տեղի ունենա, եւ Հայաստանի թրքացումը դա Հայաստանի գոյության վերջն է։ Դրա համար մենք հիմա սա առաջին անգամ տեսնում եք պետական մակարդակով որևէ պաշտոնական միջոցառում չի իրականացվում, այդ իսկ պատճառով այս երթը ավելի շատ բողոքի եւ այս իշխանություններին եւ համայն աշխարհին ցույց տալու համար է, որ մենք չենք կարող մերժել ցեղասպանությունը, չենք կարող ուրանալ այս իշխանությունը եւ ավելի շատ մենք կուրանանք թուրքական այստեղի ներկայացուցիչներին եւ թույլ չենք տա, որ նրանք ցեղասպանության հարցը դարձնեն վաճառքի առարկա։ Համահայկական ճակատ շարժման անդամ Ռուզանա Ստեփանյան։